Նախնական տվյալներով Մոսկվայում եւ Սանկտ Պետերբուրգում Բերման են ենթարկվել շուրջ 900 ցուցարարներ, որ մասնակցել են այսօր մարդաշատ բողոքի ակցիաներին։ Ծերետն իր շենքի մուտքի մոտ տանից դուրս գալիս ոստիկանությունը ձերբակալել էր նաեւ հակակոռուպցիոն բողոքի այս միջոցառումների կազմակերպիչ ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու, նա սակայն նույնիսկ ձերբակալությունից հետո իր աջակիցներին կոչ էր արել գնալ Տվերսկայա փողոց։ Ոստիկանության եւ ցուցարարների միջև բախումներ արձանագրվել են ինչպես Մոսկվայում, այնպես էլ Ռուսաստանում ի մյուս քաղաքներում։ Կոշտ բախումներ են Սանկտ Պետերբուրգում, որտեղ հանրահավաքը արտոնված չէր, ինչպես եւ մարտի 26-ին այսօր էլ միտինգի մասնակիցների մեծ մասը պատանիներ ու երիտասարդներ էին, այդ թվում նաեւ անչափահասներ։ Ձերբակալվածների շրջանում նույնպես շատ են անչափահասները։ Ռուսաստանի մարդու իրավունքների խորհրդի ղեկավար Միխայել Ֆեդոտովը հայտարարել է քիչ առաջ, որ զբաղվում են ձերբակալվածներով։ Ի դեպ, Սանկտ Պետերբուրգում ոստիկանությունը ձերբակալել էր նաեւ մարդու իրավունքների հարցերով խորհրդի երկու անդամի, բայց հետո նրանց բաց էին թողել։ Անդիմադիր կայքերը տեղեկություն են նաև տարածել, որ Մոսկվայում ոստիկանությունն օգտագործել է արդյունքաբեր գազ։ Մոսկվայում լավ եղանակ է այսօր, ակցիաները դեռ շարունակվում են, մարդիկ հավաքված են կենտրոնական փողոցներում, որոնք այսօր տոնական միջոցառումների պատճառով փակ են երթևեկության համար։ Հունիսի 12-ը Ռուսաստանում տոնում են անկախության օրը վերջին տարիներին, սակայն սա պարզապես Ռուսաստանի օր է կոչվում, ոչ աշխատանքային տոնական օր։ Հիշեցնեմ, բողոքի հանրահավաքը պետք է անցներ այսօր Մոսկվայում Սախարովի պողոտայում, սակայն 3 երեկոյան Նավալնին հատուկ հայտարարությամբ էր հանդես եկել և մոսկվացիներին կոչ արել մոռանալ Սախարովի պողոտայի մասին և դուրս գալ չարտոնված երթի Տվերսկայա փողոց։ Նավալին այսպես է բացատրել. Կրեմլը արգելել է մոսկովյան ընկերություններին Նավալն ու թիմակիցներին տրամադրել միտինգը կազմակերպելու համար անհրաժեշտ սարքավորումներ, և Նավալը նստայտում հրաժարվել է արտոնված միտինգից Սախարովի պողոտայում։ Мы не должны и не можем быть частью постановки, цель которой единственная – унизить нас, унизить все антикоррупционное движение. Այսօր բողոքի ակցիաները անցել են Ռուսաստանի 224 քաղաքներում՝ Եկատերինբուրգում, Վլադիվաստոկում, Խաբարովսկում, Նովոսիբիրսկում, հատկապես այդ հավաքները մարդաշատ են։ Նավալնին և Նավալնու թիմը հատուկ օգնություն են կազմակերպել բոլոր այն ակտիվիստների համար, ովքեր կհայտնվեն ոստիկանությունում, պայմանավորվել են փաստաբանների հետ և կոչ են անում չվախենալ։ Այս բողոքի ակցիաների հիմնական կարգախոսը Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի հրաժարականի պահանջն է, ի պատասխան այն մեղադրանքի, որ հնչել են Նավալնու «Նա ձեզ համար դիմոնը չէ» հայտնի ֆիլմում, որում Նավալնին Մեդվեդևին մեղադրում է կոռուպցիայի մեջ։ Հնչել են այսօր նաև Պուտինի դեմ կարգախոսներ Ռուսաստանի տարբեր քաղաքներում, նրան նույնպես մեղադրում են կոռուպցիայի մեջ։